Tu ți-am nu te-ai să așa gheorin. Urțiran ne hasnum gheorin. Ur către înșil ne hasranum. Ur hodă sar ne barțianum. Ur leron ta caragazi, tan căturin, năstat hați. Zaine în talisirea hertov, e tu ameci galis hambo. Ah, și gnere, calmi hakas. Tahanere, puși capat. Երբ զորներ իր ձենը զլում, աշնագյուղից յուրեկանչում շղաշիկին ու աղաքչում, թե հերիք են ընձեք բարետ, եկեք սասնա բարը բարետ, բարետ սասուն ու ողջ աշխարը հիացավ, բարետ սասուն ու ողջ աշխարը հասկացավ, որ բան չէ սա, այլ մի երկրի քաջ պատմություն, ուր բախտությունն ունի անգամ հպարտություն. Եվ չի հաղթի ոչինչ այն քաջ ժողովրդին, որ այս ջանքով ու այս կամքով բարել դիտի, հասկացան ու ասին իր ուր ողջ աշխարհին, հարալեք են սասուն բարի, բարի, դու դեռ երազում ես կատարելու, դերեժ ունես պատմությունի դեր հանելու, բարի, դասման ձեռքո ձեռքին է կարոտում, սասնա հողը բար ու հերքի է կարոտում, we'll be right back.
Հովհանես Պողոսյան, ավելի բուրը ծափողջուններ, քանի որ երգը հնչում էր առաջին անգամ այս գեղեցիկ բեմում ձեր ծափողջունների ներքո։ Հնուց եկած մինչ օրս քաջեր ծնեց հայազգը, նրանց հիշենք բոլորս, չէ որ քաջ են տղերքը, կեցեն մեր հայ ժողովուրդը, կեցեն այն տղերքը, որոնք գնացին ու հերոսացան։ Հավերժ փառք մեր բոլոր տղաներին։